կենենք Իջևանի հիվանդանոց Բագրատ Սրբազանը այցելի վիրավորված ոստիկաններին տեսնի ոնց է վիճակները Կիրանցում ոստիկանական զորքերը սեպ բերետները փորձեցին բռնի ուշքի արել խաղաղակցի անող ժողովրդի կատմամբ և հաշկշուկ եղավ ստիպած նահանջեցին ոստիկանական զորքերը չկարողացան բռնի ուշող սրել ժողովրդի իրանցիների խաղաղակցյան ինչ էին պահանջում համարները հանած մուկ ապակիներով մեքենաներ էին փորձում հետ էին գալիս ինչ-որ կամ գնում էին չափագրություն այդ հայրենիքը հանձնելու գործողություններն էին կատարում և վերադառնալու ժողովրդը ուղղակի պահանջում էր որ ճշտեն թե ովքեր են մեքենաների մեջ որպեսզի համոզեն միգուցե թուրքեր են վերում են մեր երկիր միայն ոչ թե գորգ են փռում իրանց առաջ այլ նաև բերում են մեր երկիր ժողովրդը ասում են թող մեքենայից դուրս գան տեսնեն ովքեր են բաց կթողեն կանցնեն ամեն թող տենց թաքուն չգան կտոր կտոր կտրտեն երկիրը հանձնեն այլ տեսնենք ովքեր են դեմքերը ճանաչենք դեմքով են մարդկանց ովքեր մեր հայրենիքը կտրտում են և հանձնում են թուրքին իհարկե չէին իջնում չէին ասում ովքեր են ոստիկանների հետ բանակցությունները գնում էր բայց այդ ընթացքում ինչ-որ մեկը ասում են մարսպետը չգիտեմ այդ հաստատ չգիտեմ հրավիրեցին ոստիկանական զորքեր մասնավորապես սև բերետներին որոնք եկան և առանց որևէ նախազգուշացման հարձակվեցին ժողովրդի վրա և բնական ուրեմն դիմադրություն եղավ որի ընթացքում սև բերետները ստիպված եղան նահանջել և հնազանդվել ժողովրդի պահանջին վերջի 5 տարվա 6 տարվա ընթացքում նման դեպք չեմ հիշում ամենայն դեպս ես որ այդ պատժիչ ջոկատները ստիպած լինեն ժողովրդի ուրեմն ճնշման տակ նահանջել հիմա Սրբազանին հայտնեցին որ երկու ոստիկան վնասվածք են ստացել տեղափոխվել են Իջևանի հիվանդանոց Սրբազանը եկավ Իջևանի հիվանդանոց այցելելու ոստիկաններին տեսնելու նրանց վիճակը այնտեղ ձայնային նռնակ կիրառվեց ժողովրդին վախացնելու նպատակով ինչն էլ հենց առաջացրեց ժողովրդի վրդովմունքը իրանք միանգամից եկան անխոս հարձակվեցին նռնակ գցեցին որից հետո իհարկե ժողովուրդը գյուղացիները ովքեր պահանջում էին որպեսզի իմանան թե ով է թուրքերի կողմից այս մեքենան որը որ առանց համարանիշների այսինքն օրենքի խախտումով համարանիշները հանած և մքեցված ապակիներով ընդամենը պահանջում էին ովքեր են նման անօրինական մեքենայով անօրեն մեքենայով փորձում մուտք գործել այն էլ գալիս էին Ադրբեջանի կողմից դեպի այդ ճանապարհը գնում է դեպի Ադրբեջան այդ պահանջը չկատարեցին և փոխարենը փորձեցին բռնի ուշ կիրառել ժողովրդի նկատմամբ և իհարկե բռնի ուժը անօրինական բռնի ուժը հենց նման բռնի ուժը նույնիսկ երևի հակադարձ հիմա ոստիկանները ստեղ էլի վազեցին չգիտեմ ինչ հակատարվում հիմա շուտ եմ վազում են դեպի հիվանդանոց չգիտեմ ինչ նպատակով Սրբազաննա
Նա դնդեր։ Ստեղ է։ Մեն կողմից գալիս ես, ի՞նչ անեմ, մեն կողմից։ Մեքենա բերի, ճանչեք։ Եղա։ Լավ, ըստ երևույթին այցելեց, իմացավ ոնց է։ Ոստիկանները հետ են գնում Կիրանց։ Այդքան է։ Ժողովուրդ ջան, Աստված առաջ։